Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ։ Երկու օր է ազգային ժողովում քննարկվում է դատախազության տարեկան հաղորդումը։ Այս երկու օրերի ելույթներում ավելի շատ հարցեր հնչեցին, քան հարց ու պատասխանի ընթացքում։ 10 րոպեում օբյեկտիվորեն անհնար է անդրադառնալ ձեզնից յուրաքանչյուրի բարձրացած հարցին, բայց ես խնդրում եմ, որպեսզի այդ հարցադրումները գրավոր անպայման ուղարկեք մեզ, որովհետև մենք այդ բոլոր հարցադրումների պատասխանները ունենք։ Մեր իրավասությունների և լիազորությունների շրջանակներում այդ հարցադրումների պատասխանները ձեզ կտրամադրվեն։ Ես կցանկանամ մի հարցի մասին խոսել, որը երկու օրերի ընթացքում անընդհատ ինձ մտահոգում էր ու կարծես այդ հարցի լուծումը ես միայնակ գտնել չեմ կարող։ Մենք քննարկում ենք անընդհատ ատելության խոսքի, բռնության կոչի, խուլիգանության, անհամաչափ ուժի կիրառման վերաբերյալ հարցադրումներ։ Ուրբաթ օրը ճեպազրույցի ընթացքում լրագրողներից մեկը ինձ հարց ուղղեց, ներողություն եմ խնդրում, բառացիպտի մեջ բերեմ, թքել կարելի է։ Ոչ, թքել չի կարելի, լրագրողին ուղիղ ստիպված պարզաբանել եմ, չի կարելի, ամեն ինչ չի քրեորեն պատժելի, բայց արդյոք մենք այն հասարակությունն ենք, որի հետ միայն քրեական օրենսգրքով է պետք խոսել։ Եթե դատախազը քրեական հետապնդում չի հարուցելու, ուրեմն անենք, ուրեմն կարելի է։ Հետո էլ գանք ասենք, դատախազ ինչի՞ չես հանրային քրեական հետապնդում հարուցում, եթե հանցակազմ չկա։ Հանցավորությունը աճել է, աճել են բռնության դեպքերը։ Ես անընդհատ սպասում եմ, որ ինձ կհարցնեք, իսկ ընտանեկան բռնությունների որ տոկոսն է կազմում ատելության հողի վրա կամ ատելության պատճառով ձևավորված ագրեսիայի արդյունքում դրսևորված բռնությունը, հարց չհնչեց։ Ասեմ, որ ամենասիրողական վերլուծությունը ցույց կտա, որ գրեթե բոլորը։ Հարց ու պատասխանի ընթացքում ինձ համար ակնհայտ էր, որ յուրաքանչյուրդ անհանգստացած եք, արտաքին անվտանգային հարցերի վերաբերյալ։ Այդ հարցերը ինձ էլ ուղղվեցին։ Եվ վստահ եմ, որ յուրաքանչյուրդ ուզում եք մեր հայրենիքը տեսնել անվտանգ։ Բայց արդյոք հնարավոր է լուծել անվտանգային հարցերը երկրի ներսում, եթե մենք անընդհատ միմյանց հետ խոսում ենք ատելության խոսքով։ Պատասխանը միանշանակ է՝ ոչ։ Նույն իրավիճակի հետ ես բախվում եմ իրավապահ համակարգում։ Ինձ հարց ուղեց Տիկին Ստեփանյանը, եթե չեմ սխալվում, հարցրեց, ինչի այս տարի ձեր ելույթի ընթացքում դուք չեք քննադատել նախաքննությունը։ Նախաքննական մարմինը ոչ միայն քննադատվում է, նախաքննական մարմնի յուրաքանչյուր արարք կամ միջնորդագրի կամ կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ համապատասխան գրության կամ բանավոր զրույցի կամ քրեական վարույթի շրջանակում դառնում է քննարկման առարկա։ Ես վիճակագրություն ներկայացրեցի, չգիտեմ ուշադիր եք թե չէ, թե քանի միջնորդագիր էր ներկայացվել ու քանի իրավապահ համակարգի ներկայացուցիչ էր ենթարկվել քրեական պատասխանատվության։ Դա է ճանապարհը։ Իրավական գործիքակազմով արձագանքել ամբիցիաներին, ոչ հարիր ամբիցիաներին, որոնք չեն բխում պաշտոնական լիազորություններից, ինչպես արձագանքել կարգապահական խախտումներին, զանցանքներին, այդ թվում անհամաչափ ուժի կիրառմանը։ Հանցավորության դեմ պայքարում պարակտված իրավապահ համակարգը անզոր է, և մեր մոտեցումը այսպիսին ու այսպիսին է լինելու։ Մենք չենք ներքաշվելու հանրային տիրույթում որևէ սադրանքի կամ ոչ իրավական քննարկման։ Ես թույլ չեմ տալու, որ իրավապահ համակարգը ներողություն ցեղ շպրտի իրար վրա, ներքաշվելով որևէ քաղաքական դիսկուրսի մեջ։ իրավապահ համակարգը իրականացնելու է իր գործառույթները։ Հարգելի պատգամավորներ, ավարտելով ելույթս, երկար չեմ խոսելու։ Ընդգծում եմ, որ ազգային ժողովից հնչող քաղաքական խոսքը ազդում է հասարակության խոսույթի որակի վրա, ու սա ուղղակի բարեր չեն։ Սա երևում է յուրաքանչյուր քրեական գործից, յուրաքանչյուր քրեական գործով վերցված ցուցմունքից, յուրաքանչյուր քրեական գործով կազմվող մեղադրական եզրակացությունից։ Մեզնից յուրաքանչյուրի խոսքին հետևում են մարդիկ, ձեր խոսքին հետևում են ձեր ընտրողները։ Դուք նրանց վարքագծային մոդելն եք։ Եվ ըստ այդմ, ես կարծում եմ կա ընտրություն կամ ինքնավերահսկողություն ունենալ և բացրացնել հարցեր առանց անձնական վիրավորանքների։ Ես վստահեցնում եմ, որ բոլոր հարցերը, որոնք քննարկվեցին, այդ թվում Տիկին Թովմասյանի կողմից մանրակրկիտ մեջ բերված բոլոր հրապարակումները արդեն ստուգման առարկա են դատախազությունում։ Եվ մենք կարծում ենք, որ սա է երկխոսության ճանապարհը, մենք այդպես ենք խոսում։ Մյուս տարբերակն էլ, որ յուրաքանչյուր տարի հավաքվենք ու քննարկենք, թե քանի քրեական վարույթ կա ում վերաբերյալ, ատելության խոսքով, ու հաշվենք, ում նկատմամբ է շատ, ում նկատմամբ է քիչ։ Վստահ եմ, դրանից ոչ մեկ չի շահելու։
Ես նաև վստահեցնում եմ, որ իրավապահ համակարգը հանցակազմի առկայության դեպքում վարույթ նախաձեռնելու է, անհրաժեշտ գործողությունները կատարելու է, հիմքերի առկայության դեպքում հետապնդում հարուցելու է ու գործն ուղարկելու է դատարան, ով ուզում է լինի, ում վերաբերյալ ուզում է լինի։ Դատախազությունը դուք կոնկրետ գործերից խոսեցիք, բայց ես նորից կցանկանամ ընդգծել, որ յուրաքանչյուր գործով է իրականացնում և իրականացնելու է իր գործառույթը, այդ թվում մեղադրանքի պաշտպանության գործառույթը։ Շնորհակալ եմ։